Սիլիև լավ գործեց։ Ատահա եւ Ուլֆրեդ Էզա, Էզան առաջնության վերջնամասում կարողացավ տեղ զբաղեցնել։ Վանիկազում վտանգավոր է հիմա։ Կամ ստացվեց այդպես, բայց դա արդեն այնքան էլական չէ, վստխալվում են նոյի խաղացողները Էզա եւ Իմերկատին է փրկում։ Շկերտը։ Մոխանցում Տուգանա իր հարակ դիտովն է հեռացնում այդ եւս մեկ վտանգավոր արվա Տրոս Ավետիսյան։ Ավետիսյան եւ ագավակ կարող է լինել։ Փոխանցում Տուգանա իր հարակ հեռացնում է գնդակը Իմերկատին արված։ Շարունակություն կարելի է հաղորդել եւս մեկ արված փակում է արվացի ճանապարհը այս Փոխանցում է Ավետիսյանը եւ նորից անկյունային կլինի։ Դեուդոսա արված եւ վտան։ Փոխանցում կենտրոն Էսիեն Էդեմ։ Կիրիենկո Տուգանա իր հարակում է, բայց արվածը իհարկե սանագոմ է շի համար, որպես ցախիկ ֆուտբոլիստ գոմեշ արված վտանգավոր է, կարելի է բացել հաշիվը, հիմա վանը պարտավոր է բացել խաղի հաշիվը, բայց վտանգավոր է, փոխանցում արված եւ փրկում է Ագամագամեդովը։ Ինչ որոշում կկայացնեն Այվազյան եւ Վիմերկատի։ Վանն է հակագրողում, ինչպես առաջին խաղակեսի մեկնարկում երկրորդ կեսն էլ վանը ակտիվ է սկսել, Էդգար Մովսեսյան, վտանգավոր է։ Ավետիսյան եւ վտանգավոր էր ու Ագամագամեդով Ծիրազարով։ Պետրոս Ավետիսյան, Ալեշանդրե Օլիվեյրա արված եւ Գագեն Այվազյանն է, արվացի Այվազյանը եւ Վիմերկատին հանգ։ Մեծ ուժերով շարժվում է առաջվանը, Էդգար Մովսեսյանն է Տուգանային հարակում, այդ փոխանցում կարելի է կատարել, արվացում է Էդգար Մովսեսյանը, բայց ինչու։ Եթե նոան հաղթում էր Ուրարտուին այս խաղում, հաղթանակը դարձնում էր նոային չեմպիոն։ Դանիլին Կարվացի վերջը փոխանցում է կատարում, ամեն ինչ շատ լավ։ Արվացում է եւ վտանգավոր Արարատ Արմենիայի նկատմամբ, հիմա վտանգավոր է նոան կրկին գրում է Պետրոս Ավետիսյան, արված գոլ։ Պետրոս Ավետիսյան 1-0։ Իհարկե հիմա ուրախությունը հասկանալի է նոայի, բայց սա այն էմոցիոնալ ուրախությունը չէ, որը կարող է լինել, եթե զուգահեռաբար Արարատ Արմենիան ախտելիս լիներ Ալաշկերտին։ Այս պահին Եվրագավաթային ուղեգրերը նվաճում են Նոան եւ Ուրարտուն։ Արարատ Արմենիան լքում է Այքարը, Արարատ Արմենյան ոչինչի համար, ոչինչ չունի այս պահին, եկեք այսպես։ Ֆանտաստիկ, մեկ անգամ կրկնապատկերը, աջ ոտքով ոչինչ անել չկարողացավ Սամուրակ, այլ տեսանկյունից վայել եք գոլը։ Արված եւ Էզա շատ լավ փոխանցում է, Դեուդոսան Տուգանա իր հարակում է, արված եւ գոլ։ Վանը խոսքով թիմը մրցաշրջանը ավարտելու է 5-րդ հորիզոնականում, վտանգավոր է եւ հիմա։ Միգուցե նրանք չգիտեն, թե զուգահեռաբար ինչպես է Ալաշկերտը Արարատ Արմենիա խաղում հաշվի։ Կար ամփույթ է գործում Կրյուչկովը, վտանգավոր է Մովսեսյան, տեսություն, չեմպիոնություն, Ալաշկերտ, շնորհավորում ենք։ Արված եւ փրկում է, վտանգավոր է, չկա եզրափակում, Գրիչկով, Դանիլին, եւս մեկ արված ու Ազարով, փոխանցում Ազարով,